Մեր երկրում ապրողների խնդիրները մեծ հաշվով համանման են։ Կապ չունի ծննդյանդ վայրը, Արցախից ես, Երևանից, Սփյուռքից թե Սյունիքից։ Եթե արտերկրից ժամանած մեր հայրենակիցներն այս առումով մի փոքր առանձնանում են, քանի որ այնքան էլ սովոր չեն տեղի միշտ ու կացին, ավանդույթներին, վարքականունին, հարաբերությունների ստեղծման ու փլուզման մշակույթին, ապա պետք է հասկանալ, որ սա բնական է։ Մարդիկ թեկուզ եւ մեր հայրենակիցներն են, նույն լեզվի, մշակույթի, ընտանեկան դրվածքի եւ հայրենական ավանդույթների կրողներ են, այնուամենայնիվ մտածողության տարբերությունն իրենն ասում է։ Մեր պետությունն անցած տարիներին իր ձեռքից եկածն արեց։ Երևանը դռները բացեց պատերազմական Սիրիայից եկող մեր ազգակիցների համար։ Չեմ ուզում շատ փակագծեր բացել։ Արեցինք, որքան կարողացանք։ Սխալներ էլ թույլ տվեցինք, բայց հույս ունենք, որ մեր հայրենակիցների համար Հայաստանի Հանրապետության անձնագիրը չի ծառայի որպես արտերկիր փախչելու միջոց։ Ինչևէ, Հայ-ապական Դաշնակցության հայրենադարձների հանձնախումբը, որը գործում է Հայաստանի Գերագույն Մարմնի Հովանում ներքո, 3 ասուլիս էլ հրավիրել, ներկայացրել այն ծրագրերը, որոնք տանում են հայրենիքում ապաստանած հայրենադարձների հետ։ Թե մեր երկիրն ունի Սփյուռքի գործերի հանձնակատարի գրասենյակ, մինչև այդ էլ Սփյուռքի նախարարություն, որն ինչ-ինչ, բայց կարողանում է ռեալ հարցեր լուծել Հայաստանում եւ արտերկրում Սփյուռքի մեր հայրենակիցների համար։ Սփյուռքի նկատմամբ քաղաքականություն փոխելու, ռազմավարական հայեցակարգ ունենալու, նախկինում մշակված ծրագրերի նոր շունչ տալու անհրաժեշտության մասին բազմիցս եմ խոսել իմ հաղորդումների ընթացքում։ Վարչապետ Փաշինյանը նախանցած օրը հրամանագիր էր ստորագրել, որում էական փոփոխություններ է կատարում Սփյուռքի գործերի հանձնակատարի գրասենյակի առաքելության մեջ։ Արտաքուստ պերճախոս տեքստեր, որոնք այնքան էլ չեն տարբերվում նախկին տեքստերի շարադրանքից ու բովանդակությունից, մնում է իրապես կյանքի կոչել դրանք եւ այլ ворակի բարձրացնել հայրենիք Սփյուռք կապը։ Այդուհանդերձ, Գառնի Մութաֆյան, ինչ խնդիրների է հանդիպում հայրենադարձը հայրենիքում։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի նպատակները կփոխվեն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ստորագրեց որոշում, ըստ որի Սփյուռքի հանձնակատարի գրասենյակի գործունեությունը կընդլայնվի։ Որոշման մեջ շեշտը դրվել նաև հայրենադարձության ռազմավարության մշակելու վրա։ Լիբանանում սոցիալական ճգնաժամի ֆոնին հայերից շատերը ցանկանում են վերադառնալ Հայաստան, բայց դրա համար ակնկալում են նաև հանձնակատարի գրասենյակի աջակցությունը։ Այսօրվա դրությամբ Լիբանանի եւ Սուրիո մեջ գտնվող բժիշկներու կամ ասենք երիտասարդներու հայ երիտասարդների հայ բժիշկներու 95%-ը խորհրդային Հայաստանի շրջանավարտներ են։ Այսօրվա դրությամբ Հայաստանի նախաձեռնությունն է, մենք այս առավելությունը չենք ցկար եւ Հայաստանի քաղաքությունը մեր յանքի մեջ անմիջական յանքի մեջ չենք ցկար։ Հայրից շատերը Հայաստան չեն վերադառնում, որովհետև վստահ չեն, որ գալով կկարողանան աշխատանքի անցնել, ասում է Քյոշկերյանը։ Նա չի շտապում գնահատական տալ վարչապետի ստորագրած որոշմանը, քանի որ դեռևս փոփոխություններ չի տեսնում։ Ես այդ ծրագիրը չի տեսա, ինչպես պետք է աշխուժացնել, երբ որ աշխուժացման ծրագիրը մեջտեղ կա, մենք իր օրին մեր նկատողությունները գնենք, իհարկե գրնալալ, որ այնտեղ ինչ որ փաստողումներ գլան, այնտեղ ինչ որ ասենք բագաս բաներ գլան եւ գրնալալ, որ շատ գեղեցիկ շո միքեր արձանձրված լան։ Մենք լավ միտքերը բնականաբար մի ողջունենք։ Սիրիայում եւս վիճակը լարված է եւ տեղի հայ համայնքից շատերը ցանկանում են վերադառնալ, բայց կան խանգարող հանգամանքներ ֆինանսական եւ աշխատանք չունենալու տեսանկյունից։ Հայրենադարձությունը միայն կոչ չէ, նշում է Գանձասար Շաբաթաթերթի խմբագիրը, դրա համար անհրաժեշտ է մշակված ռազմավարություն ու քաղաքականություն, ինչը այսօր Սփյուռքի համար տեսանելի չէ։ Հայրենադարձությունը բարձրագույն գոչ չէ, որ աշխարհի եւ ամիջապես ընդառաջեն։ Մենք լսենք հայրենադարձության գործեր, հաջող, այդ մոտ գրաֆիկ դեսնենք, որ քսեցի ըստի հայերենի հաղորդակցության այսպես զրույցի ամբիոնը կդեսնենք։ Շատ ճարար այս է, այսինքն Այդուամենայնիվ Սփյուռքի հայ համայնքների ներկայացուցիչները վստահեցնում են, որ կան հայեր, որոնք ուզում են վերադառնալ Հայաստան, հաշվի չառնելով սպասվող դժվարությունները։ Գառնի Մութաֆյան, Կարեն Իրիցյան, Արմյոզի համար։ Եվ թեմայի մասին ավելի մանրամասն կզրուցեմ Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի հայրենադարձների հանձնախմբի համակարգող Սիմոն Գաֆալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գաֆալյան։ Բարև ձեզ։ Մենք հետևեցինք ասուլիսին, դուք առանձնացրել էիք բազմաթիվ խնդիրներ, եւ առողջապահություն, եւ սոցիալական, եւ ի վերջո համարկումի, ինչպես արեմտայերեն են ասում, ինտեգրացիայի։
խնդիրներ Հայաստանյան հանրության, խնդրեի խմբավորեք եւ նշեք այդ խնդիրները։ Դա կարևոր բան մը, որ հիմա կանից հիշեմ ասեմ, որ անդրադարձակ եւ Վարոն Փաշինյանի խոսքերը, որ լսում ենք կամ ասում են, որ հայրենակարծությունը, այսպես ես ինչպես կուզեմ կորոշե, սոցցանցով ուզում է հայրենիքը լեցնել, հայրենակարծությունը ստեղծել, օրինակ մը դամ ինքնաբերաբար 70 կանի դարվա սպիրկի քաղուտի մեջ բոլոր ավանդական գուսակցությունները, հայոց անտաշնակցությունը, սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցություն, ռամկավար ազգական գուսակցություն, հոբենետմեն, ամեն ինչ աշխատանք տարած են հայաբահբանում ունեն։ Հայաբահբանում առած են եւ այսօր Հայաստան անկախ լինելով, անցյալները դեռ 2 օր առաջ ինձ զանգում է Բեյրութեն մեր ընկերները մեկը, համագիր, ուզում է գալ Շուշի հաստատվի, ինչ որ Շուշի այսօր մեր նախագահի նախաձեռնությամբ հայրենադարձի աշխատանք մը գա այսպես։ Եվ նորեն օղակը մեր ընկերների միջոցով է, մեր գուսակցական ընկերներ, նույնիսկ Դոմսը մեր գուսակցական ընկերը դրվի, այս այդ ամենը ասեմ, որ մանրամասնությունը, որ եկող նույնիսկ դժվարության մեջ է։ Այո, այսօր ներողություն, այսօր խոսելու ենք ոչ թե մեծ ռազմավարությունների, այլ կենցաղային առարկայական, այո։ Եվ այս ընկերը նորեն զանգում է ինձ, voice message-ն եկա դեպուս, ասում է, որ ընկեր, վերջին խոսքը դու ասա, կամ թե չկամ, մենք հոմ մեռնում ենք, ասում է, Լիբանանում։ Մեր մոտ ամեն ինչ վերջացած է, բայց անցրևեն փախելով Գարգուդի չեմ ուզում գնալ։ Ասում է, որ հարցնում է Տաշնակցական Հայաստանի Գարույցի Տաշնակցության հարցնում է, կամ թե չկամ, որևէ վստահություն, որևէ այս կանդարի ապրած է այդ շունչի տակ, ավանդական գուսակցության շունչի տակ են ապրած։ Ամեն ինչ իր հայրենադարձության ներողություն, հայրենադարձությունը պետական ծրագիր է եւ ոչ կուսակցական։ Պարզ է, հասկանալի է, որ մարդիկ հնարավոր է ձեր կուսակցության շարքերից ձեզ դիմեն, հնչակյանների դեպքում իրենց, այսինքն ամենավստահելի օղակը պարզ է, հասկանալի է, որ անմիջական կուսակցեն։ Բայց հիմա ներողություն, հենց դա եմ ուզում ասել, եթե Արցախի հանրապետությունը, Հայաստանի հանրապետությունը պաշտոնապես հայտարարում է այդ ամենը, պիտի լինեն չէ խողովակների վերջը այդ ամենը իրականացնելու։ Հենց ընկեր այդ եմ ուզում ասել, որ չի հաջողվի 100%։ Եթե ինչու հենց այս հարցը, որովհետև եթե նկատի չառնեն մեր գուսակցությունները, մեր շարժումները բոլորին, եթե նկատի չառնեն, եթե չի միավորեն, միա Հայաստանի հանրապետության վարչապետի խոսքը բավարար չէ սպյուրքային կամ ցանկացած հայի, որպեսզի ասի, որ եկեք հայրենիք, չէ՞ որ 2 տարվա կտրվածքով վարչապետը անընդհատ հայտարարել է Հայաստանում չկա համակարգային կոռուպցիա, հայրենադարձվեք, եկեք սպյուրքային Ամերիկայից մինչև Ռուսաստան 100 հազարներով ասում էին գալու ենք, ներդրումներ ենք բերելու մեր հետ, ինչ է այս ամենը, եթե ատկան բանը, ինչու՞ չեկան, ո՞ր է, ինչի են հարցնում մեզ նախ, ինչի՞ համար վերջին խոսքը ուզում է ինձանից կամ մեր գարույցից լսի, այո կամ ոչ, որովհետև վերջը վերջով, եթե մենք ուզում ենք այս Հայաստանը, նախ Հայաստան հասելով հայոցյան դունն է, բոլորիս է, բոլոր ժողովուրդին, ոչ մեկուն չէ, չի կարելի դուն, ես միշտ նկատի չառնեմ, ուզեմ Անդրեի տակից դուրս գալով Կարկուտի տակ չեն ուզում ասել, ասում եմ, հիմա այստեղ Կարկուտ է, իր ինքը ասում է, որ ոչ, ինձ համար բացարձակապես, իր համար մենք մեռնում ենք, ասում, մենք վերջացավ, ասում էլի բանը, բայց ասում է, չեմ ուզում գալ, եթե դու ինձ վերջնական չասես Կարույց մեր անձնական տաշնակցությունը, շատ բարի, դուք պարոն Գաֆալյան, մի խոսքով ասեմ, չի հաջողվի, չի հաջողվում, մենք դրա մասին մի օր առանձին նաև կխոսենք եթերի ընթացքում, եթերի միջոցով, պիտի խնդրեմ առանձնացեք այն ոլորտները, որոնք գլխավոր խնդիրներ են հայրենադարձերի համար Հայաստանում։ Իմ կողմից շատ կան գեդեր, մտահոգություններ, օրինակ ասեմ, գասեմ, ամեն ինչ գասեմ։ Նայեցեք, ուզենք մենք քանի որ մենք նախասեմ, որ այն որպես հանցնախում մենք Ռիպատ Արմենիային հետ համագործակցում ենք, բազմից իրենք կանչած են մեզ, մենք հրավիրած ենք իրեն, միասնաբար on-line հարցեր զրույց ունեցել ենք, միասին հանդիպում ենք, փորձում ենք քննարկել, միավորում ենք, այսինքն մեր խնդրում եմ խնդիրների մասին խոսել, խնդիրներ, օրինակ, հիմա 3 ճարճով որ խոսեցինք բեգի մասին շատ խոսենք, հարցը միան բեգը չէր, որովհետև բեգը, հիշեցնեմ, պետեկամուտների կոմիտե, այո, մեգը օնակ ինքը չէ որ միան հարց, այլ բոլոր Հայաստանի կառույցները, բոլոր հիմնարկները, քաղաքացին հարցումը պիտի հարցնե, պիտի պատասխան առնի, միան գտրուկ հստակ պետք է լսե, որովհետև չարշար, օրինակ միտամ մի քանի հատ ինչերից անցած ենք, մի հատ մեղա պատահեցավ նախկին մեգի ժամանակ, Արոն Անանյանի ժամանակ,
Այսպես Սիրի հայ մի եկա մեր մոտ, քրասինյակ, ասեց, ընկերներ, ես այլևս չեմ թիմանում, չգիտեմ, ինձ 12,000 եվրոյի դուկանում են, որովհետև ապրանքը հասցուցեր էր արդեն Հայաստան, առանց օրենքները հասկանալու։ Իր ապրանքը, նկատի ունեք, իր իրերը, իր բնակության վայրից։ Հասերը սահմանից են մտերեր այս բարարատյան։ Հիմա, եվ ինքը քիչ մի չափ ամսեր էր գերեվի սոցանցովալ հակարակ կրած էր, կամ ուզում էր փաներ, աղմուկ աներ, սրեր էր փաներ, որ ես չեմ ընդունում, որ Նիկոլ Փաշինյանին ուզում էր նամակ ուղարկի, այսպես փաներ էր էր։ Կան ինչ է պրոբլեմ դուս, ինք ասանք, պարսացա Դավիթի մոտ, ընկերս, ասանք, խնդիր կա, ինչպես կրնաս լուծել, նա այդ սա, որ սխալը այդ ընկերոջ մեյ է, որովհետև ինքը Սիրիա հայը եկած 2002-ին, Աբրազ է երկու տարի, նվաստալը ստացած է, քաղաքացի էլ է, նվաստալը ստացած է ու վերադարձած է Հայաստան, հիմա էլի Սիրիա, հիմա որ հետ եկեր է, ապրանքը շարունակած եկած է։ Նախարարը հարցը շատ արագ լուծեց, փորձեց ինք մինիմալ, շատ մինիմալով ներսան, բայց ասանք հարցեր մեկ-մեկ լինում է մեր քաղաքացիների սխալ, առանց հասկանալու, հիմա ինչն է գալիս, ադոր վրա հիմա օրինակ հարցում են գալիս, որ երեք չէ զանգեց ընկերս, ասում է, ընկեր, ես հիմա Լիբանան ավտոն իմաստ չունի, մեկ-երկու դոլար, մի քանի հարյուր դոլարով կվաճառվի, ես ուզում եմ ավտո սպերեմ, իրավունք ունիմ կամ իրավունք չունիմ, իր ավտոն օգտագործած է, ոչ նոր ավտո է, բնական այդպես վիլա, հիմա մենք որումի դարձրենք, որովհետև մեր գարկը որ կա 32 էջ է օրենքը, հարցում ենք, հարցում ենք, ուղարկում են 32 օրենքները օնլայն, դու պիտի գարտաս մեջից, 900 քանի օր պետք է, 15 օր պետք է անցած չլաս, ինչքին ամասոն, իրավապանի մը հարցի, ինձ սա որ ավելավ է, սա ինքը մեկ հատ հաշվարկ է վիզաներու մուտք ու ելքը, ընկեր ջան, սպիրկը հայ է, ես հիմա հաշվարկ եմ, բայց վստահ չեմ ասում, սխալ հաշվեցի կամ ինչ, կարող է սխալ հաշվեցի, բայց օրենք գոյություն ունի, պարոն Գաֆալյան, օրենք գոյություն, ներողություն եմ խնդրում, ես ուզում եմ սա պարզ լինի, ես ինքս նաև բազմաթիվ մեր հայրենակիցների հետ արտերկրի շփվելով այս խնդիրները բարձրացնում են, ասում են, շատ պարզ հարց, դուք այսինքն պիտի նաև օրենք իմանակ, դուք պիտի լեզու իմանակ, մեծ մասը, որ գալիս են, ասում են, ես ոչ հավես ունեմ օրենք կարդալ, ոչ բան, գիտեք ինչ, շատ ներողություն, օրենք չիմանալ դեռ չի փրկում ձեզ պատասխանատվությունից, ճիշտ է, հիմա ինք էս ընկեր, հարցում եմ մեր գրասենյակին, զանգում այնց մեր գրասենյակին հարցում, ես ինչ պետք է, օրենքը ինչ է, օրենքը, որ ճիշտ է կարդում, ավելի ճիշտ կլինի, ասում են, որ ես հարցում հարցնեմ բեգին, անցնակիրը ուղարգեմ, որ բեգը տեսնա, որ ինքը օվիրոգը ստուք է, այս մարդը, այս հինգ վերջին հինգ տարվա մեջ կամ ինչ որ է օրենքը, անցեր է կամ չի անցար, հստակ պատասխան պետք է առնվի, այսինքն ձեր խնդիրը ո՞ն է, ձեր խնդիրը չէ, նկատի չունեմ, որպես անձնախում, հայրենադարձները խնդիր են բարձրացնում օրենքների քաջատեղյակ չլինելը և ցանկանում են ինչ որ մեկին, որը նրանց բացատրի, այս ինչ օրենքը, այդ ինչ, այդ դեպքում ինչու են, ի վերջո մարդը եթե գալիս է, հայրենադարձում է, ներողություն, ես ուզում եմ այստեղ էմոցիոնալ պահից, այդ զգացական պահից վերանալ և շատ ռեալ նայել, դուք գալիս եք պետություն, ով ուզում է լինի, հա, դուք գալիս եք Հայաստանի Հանրապետություն, որտեղ գործում են օրենքներ, որտեղ կա կարգ, և երբ որ դուք Հայաստանի Հանրապետության անձնագիր եք վերցում կամ քաղաքացիություն, այդտեղ և սահմանադրության դրույթները պիտի իմանաք, և օրենքները, և լեզուն, և բան, հիմա այսինքն սա հավելյալ խնդիր չէ, պարզապես ասել, որ մենք եկել ենք Հայաստան և կան խնդիրներ, պետությունը չի օգնում մեզ կամ չի օժանդակում մեզ, չես կարա այդպես ասել, պետությունը իր օրենքներ ունի, բայց այդ դուրսին ստաց քաղաքացին չի կարող, ուզում է հստակ, ասում են դա, ասում է զանգումա, որ ուզում է հստակ լսե հայ ժողովրդի տաշնակցության գրասենյակից, որ արի գառնաս ավտոդ բերել, հրամե, եթե ոչ ենք ասում, պիտ մտածի այնտեղ վաճառի, այսինքն սա ֆիքսենք, կոչ անենք ձեր կոմից, պետեկամուտների կոմիտեին, միան պետեկամուտներ չէ, բոլոր պետական կառավարման գերատեսչությունների, բոլոր տեղերը, օրենքները ավելի պարզեցված լինեն, գուցե հարամատչելի լինեն, որպեսզի սփյուռքայերը կամ հայրենադարձերը, որոնք ցանկանում են հայրենադարձվել, վերադառնալ տուն, իրենց համար շատ ավելի պարզ լինի, այսինչ օրենքի, այսինչ կետ, շատ ավելի հեշտ կլինի, եթե այդ բոլորը տեսմանադուներում լինի, այդ հայրենադարձը տեսմանադուն հարցն է, շատ արագ պատասխանը առնի, ավելի հեշտ կլինա իրեն, սա նաև կոչ արտգործնախարարության, սա առաջին խնդիրը, երկրորդ խնդիրների բլոկ, ես պիտի խնդրեմ դուք բլոկների բաժանը, կա խմբերի բաժանը, հարցերի մասին են խոսում, թե այո, այո, հարցեր, խնդիրներ, որոնք իրենք բարձրաձայնում են, այդ խնդիրների պատասխանը չունեն, կամ դժվարանում են, կամ ինչ-որ պետական օղակներ, մասնավոր օղակներ,
դժվարացնում են նրանց կյանքը Հայաստանում։ Օրինակ, անցյալները նորին օրինակները մեկ եղավ, մեկ տարի համարը մի տարի է լինելու։ Եթե խնդրեմ խոսեք ընդհանուր օրինակներով, բացառությունների մասին չխոսեք։ Լավ, ալիգանո, բզդիկ բացառությունը դալիս է օրինակը։ Օրինակ համար եկած էր մեր նորեն Կրասենյակ թիմեց, չեր ճանաչում, եկավ ճանաչեցինք, ասինք հրամեցեք, ինչ կա, իր քրոջ, ինչ գիտեմ, ասկանով մեզ գաբեցան եկավ։ Ասա հրամեցեք։ Ասեց ես այլևս ինձինքս բենզին մի տնեմ վրաս վիդայրը։ Ինչ կա ասի։ Ասեց Facebook, ինչ կա, մի հատ բացատրեմ։ Ես ասեց ուզում եմ խանութ վարձակալել, ռեստորան եմ բանալու։ Ուրեմն ռեստորանը բանալու համար պայմանավորվերը ամիսի $3,000 մարդու հետ վարձակալու տեղ։ Եվ պայմանավորվեր են, որ քանի որ իր հոսանքը 8 ամպեր է, իրեն պետք է 50 ամպեր։ Ուրեմն դանդերո չէ, համացանիրով մեկ ամիսու գես ժամանակը գառնե հոսանքին ալ համար թիմելով և իրավունքը ստանալով։ Եվ վարձկից մեկ ես ամիս պիտի չի վարձկը։ Ես սկսել եմ ներսը ծախսել մոտ $30,000-$40,000 ծախսել եմ ասել դեկորին։ Ու հիմա ասում եմ, երրորդ ամիսն է վարձ տալիս եմ մեկ ես ամիսից անգախ։ Ամիս $3,000 և դեռ ոչ մի բան չի ստացվում։ Ուրեմն ինչ չի հասկանալով նորեն օրենքից, որ եթե թիմում ես հոսանքի համար, հոսանքն էլ քանի որ պետք է փոր է, թույլտվություն պետք է անեն քաղաքապետարանեն, քաղաքապետարանն մարդ կրկեսինք տեսանք, այսինքն դղատներ մեկը դրին, որ երթակա հասկանա լեզուն, 180 հատ իրմի առաջ թիմում գա։ Այսինքն ինքնապեր ապար երբեմն այնպեսի պանելում և հիմա հոն քաղաքապետարան նստող պաշտոնյան երնան, ոչ մեկը չի համարձակում այս տուղթը ավելի առաջ տանի։ Նույնիսկ ինչ կուզե թողը լինի հարցը, որովհետև գսե, որ եթե ես ունեմ, կասեմ, որ տուն ուրեմն մի բան գա։ Այսինքն սկսած է մարդիկ վախ է լինում մեջ երին։ Այստեղ խնդիրը, եթե 180 դիմում կուտակվելը, պաստորեն ավելի ինստիտուցիոնալ խնդիրը, քաղաքապետարանի հետ է խնդիրը երևի։ Բոլոր այս հարցերը փոքր հարցեր գսես, բայց վերջի վերջում մարդուց հոգնեցնում է։ Հիմա եթե թշվախ տափարը դուունա եղավ, հարցը լուծվեցավ, միջամտեցին, խոհեցանք, շուտ փորձեցին արագացնել անցավ։ Մարդը թշվախ տափար ամառը չի գրծավ, բանալ աշնան փացավ։ Արդեն աշնան շատ ուրիշ չի գար, վրանա կորոնայի ես խնդիրը լավ։ Գարցեն որ շատ ձանր ծախսերու մեջ մտած է։ Հիմա իրեն եթե առանցին հարցնես, կամ մեկ իրեն հարցնե, որ ես ուզում եմ Հայաստան գալ, որով եթե մեկ հոգի որ ցախողում է, նույնը չի կաչալերվում։ Դուք խնդիրները լսում եք, համակարգում եք, խմբավորում եք, ներողություն եմ խնդրում։ Խմբավորում եք դրանք եւ բնականաբար լուծումներ առաջարկում։ Պիտի խնդրեմ այդ լուծումների մասին խոսենք։ Լուծումները նորից եմ ասում։ Երբ որ pedagogan օրեն ասում եմ որ միան ես ու parlamani մեջ միան մենք պիտի լինենք նախկիներից մարդ ու չի նախկին բարը ես չեմ ուզում օգտագործել բայց այդ գուսակցություններից կամ ոեմեկ բանին չի կարելի պետք է միավորվի ազգը պետք է միավորվենք մեր բոլորը ոչ թե միան ես ուսի եւ վերջ ուրիշ բան չի կարելի ասես բան չի կարելի սպյուրքի նույնիսկ եթե սխալ ես ասում ես բարդավոր եմ քեզ լսելու եթե ես եմ նավաբեդը բարդավոր եմ քեզ լսելու նամանավանդ այս օրերուն որ այս մեր նավը այն օգյանոսի մեջ է որ ալեգոծած վերջին ծայր ալեգոծած վերջին ծայր ու չենք իմանում ինչ պիտի լինի եւ աս տարածած շրջանի բայթուցիկ վիճակի մեջ մենք միավորվելու դեպք երավին ենք բաժանում սրանից ավելի գտոր Լիբանան Լիբանանից եք եւ բազմաթիվ հարազատներ ընկերներ ծանոթություն այնտեղ կա որքան հայ է այսօր ուզում հայրենադարձվել բայց չի կողնորոշվում որովհետեւ պետությունից ինչ որ ակնկալիքներ ունի կամ օրենքներին անտեղյակ է բայց ուզում է հաստատվել հայրենիքով Թիվի մասին է խոսքը Այո մոտավորապես թիվի մասին Թիվը ես կգարձեմ որ այսպես է որովհետեւ քանի այս մեկ շաբաթ վերջ որ օգոստոսի սկիզբը սամայլոտները գսկսեն այդ թրիչները գսկսի բնական է որ Բեյրութի պայմաններին ելնելով շատ մեծ թիվ դա եւ հիմականից դեղ չկա 5-6-7 թրիչ արդեն լիքն են եւ մարդիկ գալիս են գալիս են որը փախչելու բանով հիմա նայեցեք հայրենաթարցունը երեք կարդացինք Civilnet-ը պատմած է որ հարցազրույց եղած է գսել որ հայրենաթարցունը հիմա կգրնա ժամանակը չէ ժամանակը նեգամ այսպես Սինանյանն այդպես բան ասած էր չի գրնարելալ Հայերենստան, Հայաստանի մասին է խոսում, որ հայրենաթարց է, հիմա ժամանակն է կամ ժամանակ, այդ ի՞նչ խոսք է։ Բայց հավեր ժամանակը պարոն Սինանյանը նույնիսկ 2 ամիս առաջ ազգային ժողովում լսումների ժամանակ հայտարարել, որ Հայաստանը ոչ մի պատրաստակամություն չասեմ, պատրաստակամությունը կա, բայց որևէ միջոց, այսպես համալիր,
միջոցառումներ չունի հայրենադարձության մեջ։ Մադդ վերքին վրա է դրել։ Ճիշտ է դենք ասում են։ Չես կարա դու ասես, որ ասկուսակցությունը պիտի չլինի, այլ ասենք բացիլ վիտրվին։ Չի կարա, պիտի հավաքես, համատրես եւ աշխատանքը բոլորին բաժանելով գրնաս պայմանները ստեղծել։ Եթե ծանր է, որով իսկապես ծանր է երկրի միջակը։ Տեսնում ենք, շատ ծանր է ժողովուրդը, ընկեր։ Մի հատ իջեք շուգա։ Հանդիպեք, հարցուցեք իսկապես սոված են։ Հիմա նավահանդ եկած հայրենաթարցները շատ ծանր վիճակի մեջ են։ Ինչու, որովհետև եթե Լիբանանից մի գտոր ամսական առնում են, դունու վարձկուտրեր էին կամ ամուսին, եթե Պաշտոնյա էր պետական քաղաքապետարան կամ փանագային էր ընտանիքը հոս ուղարկել էր, բանկերում էլ խնդիր կա։ Բանկերում խնդիր կա եւ առանց աշխատավարձեր 100-200 դոլար է անում մարդուն։ Էստեղ ուղարկե, ընտանիքը բայ, ընտանիքը դուն վարձե, երեխեք ծանր է վիճակը։ Ասում եք ինչ։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ եւ հաջողություն մաղթում ձեր աշխատանքներին։ Մեկ այլ առիթով անպայման առաջիկայում կանրադառնանք նաեւ այդ մնացած խնդիրներին, բնականաբար երբ խոսում ենք Սփյուռքի մասին, սփյուռքահայերի եւ ինտեգրացման խնդիրների եւ դիմագրաված դժվարությունների, որոնց մեծ մասը բնականաբար մենք ինքներս քաղաքացիներս դիմագրավում ենք, կան այդ թեմաներին կանրադառնանք առաջիկայում։ Այդուհանդերձ ձեզ հաջողություն եմ մաղթում։ Ես զրուցում եի Հայ ապական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի հայրենադարձներ հանձնախմբի համակարգող Սիմոն Գաֆալյանի հետ։